Սեպտեմբերի 1-ին ժամը 19:10-ին ստանալով ահազանգ, ոստիկանները հնարավորինս արագ հասան նշված հասցե։ Ամեն ինչ խաղաղ էր։ Ահազանգող կինը իրավապաներին հայտնեց, որ քիչ առաջ պատշգամբում տեսել է հարևանուհուն, որը իր կարծիքով հոգեկան խիստ հուզմունք էր ապրում, կիսով չափ կախված էր բազրիկից, իսկ իր զգուշացմանը պատասխանել էր, թե իր դիակն են շուտով այստեղի ստանելու, քանի որ հիմա նետվելու է ցած։ 5-րդ հարկում ապրող Նարա Արուստամյանին ոստիկանները գտան տանը բոլորովին անվնաս։ Քիչ անց պարզվեց, որ իրականում ոչ մի ինքնասպանության փորձ էլ չկար, պարզապես կնոջ հոգին էր ճախրում անեության թմբիրում։ Կնոջ պահվածքը կասկածելի թվաց ոստիկաններին, իսկ երբ պատահաբար նկատեցին թմրանյութի նման ողջ զանգվածը, նրանք հասկացան կնոջ տարօրինակ պահվածքի պատճառը։ Ապօրինի պահվող թմրամիջոցը չվրիպեց իրավապահների ուշադրությունից։ Հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակ ավելի քան 40 գրամ չորացված կանաչավուն կանեփանման զանգվածով։ Անձն աչքով էլ երևում էր, որ կինը թմրանյութի ազդեցության տակ է, հանգամանք, որ բարդացնում էր ոստիկանների բացատրական աշխատանքը։ Ի վերջո հաջողվեց կնոջ հետ լեզու գտնել։ Եվ ոստիկանների պարզ հարցին՝ «Տաննելի կա թմրամիջոց» կինը պատասխանեց. Էլիկա։ Թմրամիջոցի նման քանակ ոստիկաններն անգամ չէին սպասում։ Արուստամյանը բնակարանի տարբեր անկյուններից հանեց և իրավապահների ներկայացրեց այլ տոպրակների ևս, լցված նույն չորացված կանաչավուն կանեփանման զանգվածով։ Ընդհանուր առմամբ հայտնաբերվեց ու արգրավվեց մոտ 5 կիլոգրամ թմրամիջոց։ Միայն երբեմն մի տեսակ ափսոսանքով նայում էր արգրավող նյութերին։ Նարա Արուստամյանը բերման ենթարկվեց ոստիկանության Մալայցիայի բաժին և խոստովանական բացատրություն տվեց։ Ես աճացրել եմ իմ սեփական հողում, ջրել եմ, չորացրել, որպեսզի ես օգտագործեմ։ Մի երկու տարուց ավել օգտագործում եմ, անձամբ մշակում, ջրում չորացնում։ Մալայցիայի քրեական հետախույզները եղան նաև Մուսալեր գյուղում։ Զննվեց Նարա Արուստամյանին պատկանող հողատարածքը, որտեղ նրա ասելով մշակում էր թմրամիջոցը։ Զնությամբ հայտնաբերվեց ու արգրավեց ապօրինի աճեցված ու մշակված կանեփի 410 բույս, ինչպես նաև չորացված ու մալացված կանեփանման զանգված։ Հայտնաբերվածը փաթեթավորվել և ուղարկվել է փորձաքննության։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ, Նարա Արուստամյանը ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։